Ռազմական համալսարանում օրը սկսվում է մարզական բարձր տրամադրությամբ ու բովանդակությամբ։ Ուժային եռամարտի աշխարհի կրկնակի ու Եվրոպայի չեմպիոն Գինեսի բազմակի ռեկորդակիր Յուրի Սաքունցը պատրաստվում է իր համաշխարհային ռեկորդների շարքը համալրել ևս մեկով։ Վերնափոխադրիչի վրա հետևակի մանտական մեքենա ասեմ։ Ընդհանուր քաշը մոտավորապես 40 տոննա։ Քաշելու եմ ատամներով, նախորդ մտածել էի, որ պետք է ճգուն մատով տեղաշարժեմ, բայց փոփոխություն տեղ ունեցավ, ատամներով եմ տեղաշարժում, քանի որ նախկին ռեկորդը ճգուն մատով քաշելու ինձ ա պատկանում, դրա համար ոնց որ ես ուզում եմ արդեն թարմացնեմ իմ ատամներով քաշած ռեկորդը, որ նախկին արել եմ 37 տոննա, հիմա սա մոտավոր 40 տոննա է։ Բոլորովին վերջերս Յուրին նաև այլ մարզական ռեկորդ է գրանցել։ Նա ճկույտ մատով 20 մետր քաշել է 65 տոննա կշռող Երևանի մետրոպոլիտենի վագոնները։ Դրանից առաջ էլ մի քանի մետր քաշել է իրար ամրակցված հրշեջ մեքենաների շարասյունը։ Զինվոր ժամանակ, երբ որ ծառայության մեջ էի, ժամանակ 4 մեքենանից կազմված 4 հատ մեքենա իրար կապած, ասենք, ասեմ, ճկույտ մատով եմ քաշել, եւ ամենալավը, որ շատ սենսացիոնալ ու դժվար, դա ձերքերի վրա քայլելով ատամներով բռնած ճոպոնը քաշել եմ 3 տոննա քաշնեցող մեքենա։ Ունեմ բազմաթիվ ռեկորդներ սահմանած, սա կլինի իմ 24-րդ ռեկորդը արդեն։ Տրամադրվածությունը մարտական եւ հաղթական։ Սաքունցի մարզական հաջողությունների շարքն այսքանով չի ավարտվում։ 2 տասնյակից ավելի մարզական ռեկորդներ, որոնք մինչև օրս որևէ մեկը չի գերազանցել։ Կես կատակ, կես լուրջ նա նշում է, երբեմն դժվար է հերթականությամբ հիշելն ու թվարկելը։ Շատ դժվար է, բայց ամենակ իր պատմությունն ունի, դրա համար անհնար է դրանք մոռանալ։ Շատ դժվար է, 24-րդ ռեկորդը դա դե չհաշված նաև որ բասի ռեկորդները ես պրոֆեսիոնալ սպորտով եմ զբաղվում, աշխարհի չեմպիոն եմ, Եվրոպայի չեմպիոն, դա ամեն ինչը որ հիշելը շատ դժվար է։ Եվ այսպես զինվորականների ու կուրսանտների ոգևորող կոչերով տրվում է մարզական նոր ռեկորդի մեկնարկը։ Ատամներով բռնած ճոպանով Յուրին պետք է տեղաշարժի զրահափոխադրիչը, որի քարշակին դրված է հետևակի մարտական մեքենա, ընդհանուր 40 տոննա ծանրությամբ։ Խնդիրը հաջողությամբ կատարված է։ Ավելին, նախապես ծրագրված 3 մետրի փոխարեն Սաքունցը զրահափոխադրիչը քաշել է 10 մետր։ Ամեն անգամ մի հատ մոտիվացիա դրդապատճառը լինում, որ ինչ-որ մի հատ ռեկորդ անեմ, ես քանի որ ստե եմ աշխատում։ Այս մեր կուրսանտները, մեր զինվորները իմ մոտ նենց իրավիճակ ստացած, ուզում ինչ-որ բան անեմ, որ մարդկանց ոգին, ոգու ուժը բարձրանա։ Ես այս ռեկորդը սահմանելով նվիրում հայոց բանակին, հայոց սպաներին, զինվորներին։ Յուրին այսքանով չի պատրաստվում եզրափակել համաշխարհային ռեկորդների շարքը, եւս մեկ նպատակ ունի, որը շատ շուտով կյանքի է կոչելու։ Իրականում կան նպատակ, ասեմ, արդեն մի քանի տարիների նպատակա դա, գնալով մոտիկանում ենք նրան, որ պետք է ինքնաթիռ տեղաշարժեմ։ Հովհանես Բարաջյան, Ռազմիկ Տիգրանյան, Զինուշ